Գյումրիի հարավարև մթյան մասում Սև Բերդինքից Մայր Հայաստան կոչվող հուշարձանը տեղադրվել է 1975 թվականին, հետո կառուցվել է հուշահամալիրը։ Հիմնական նորոգման կարելի ասել ընդհանրապես չի ենթարկվել, ուղի 45 տարի ու այս վիճակով, բայց մեծամասամբ վնասվել էր երկրաշարժի ժամանակ, այս հուշահամալիրը շատ կարևոր տեսարժան վայրերից մեկն է քաղաքի, բոլոր միջոցները ձեռնարկենք հուշարձանը տեսքի բերելու։ 68 միլիոն դրամանոց սուբվենցիոն ծրագիրը մեկնարկել է Վաղ Գարնանը, նախատեսվում է ավարտին հասցնել օգոստոսին։ Շինարարը մրցույթը հաղթել է մի անգամ փոփոխություն հանդես 58 միլիոն դրամով, այսինքն 10 միլիոն ունից նույնպես ենք ունեցել մրցույթի կազմակերպման կուրսում։ Աշխատանքների մեծ մասն արդեն իրականացված է, ամրացվել և տեղ-տեղ փոխվել են աստիճանների սալիկները, եզրաքարերն ամբողջությամբ են փոխվել, դեպի աստիճաններ տանող ասֆալտը քանդվել է, ճանապարհը բետոնապատվել։ Կայկայված էր, վերևի մասը լրիվ փոխել ենք, վերաշարել ենք, իսկ այս մասը լրիվ նոր եզրաքար պետք է տեղադրենք, վերաձե արդեն եզրաքարը, վաղմանից սկսեն շարքը։ Դրանից հետո արդեն սկսենք սալիկապատումը։ Շինարարի խոսքով ոչինչ չեն ավելացնելու և չեն պակասեցնելու նախագծից, միայն վերականգնելու և նորացնելու են համալիրը։ Տարածքում գտնվող անհայտ զոհերի հիշատակի նվիրված կոթողը ևս կնորոգվի, բրունցքը փոխվել է, այն քարե է և այլևս շարժական չէ։ Համալիրի տարածքի մի փոքր մասն էլ հատկացրել են բաց երկնքի տակ թանգարան կառուցելու համար։ Հիմնականում տեղեր կա, որ հուշարձանները ուղղակի չգիտեմ, թե ժամանակի առումով, թե քաղաքական առումով չեն ուզում տեսնել, չեն ուզում դիտել այդ բաները, մենք որոշել ենք դրանք բոլոր հավաքել ստեղ։ Հավաքել մեր աջող սերունդի ցույց տալ, լավն է թե վատ է, դա կարևոր չի, մենք ստեղ քաղաքականություն չենք տեսնում, մենք ստեղ տեսնում ենք մեր պատմությունը։ Նորոգվող համալիրում լուսավորությունը անցկացված է, պակասում են նստարանները։ Պետք է տեղադրվի 20 հատ նստարան մեր ժողովրդի համար նստելու, հանգստանալու և 20 հատ աղբաման։ Մայր Հայաստանի հուշահամալիրը սիրելի վայր է զբոսաշրջիկների համար, հատկապես ռուսաստանցի հյուրերը մշտապես այցելում են, Բերդի կառուցումից հետո էլ հայաստանցի տուրիստներին է սկսել գրավել։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորքյան, Լուրեշ։